Ողջույն, ես Նաիրա Մարգարյանն եմ, Optimus Lex ընկերության մշտապես գործող արբիտրաժային դատարանի նախագահը և միաժամանակ Հայաստանի Հանրապետության արբիտրների ասոցիացիայի անդամ։ Հայաստանի արբիտրների ասոցիացիան Եվրոպայի խորհրդի գրասենյակի հետ համատեղ պատրաստել են տեսահոլովակների մի շարք նվիրված առևտրային արբիտրաժներին և դրանց առանձնահատկություններին։ Առաջիկա մի քանի րոպեների ընթացքում ես ձեզ կներկայացնեմ առևտրային արբիտրաժների որոշ առանձնահատկություններ և հիմնականում կանրադառնանք այն հարցին, թե որ վեճերը կարող են հանձնվել և լուծվել առևտրային արբիտրաժներում և ինչպիսի իրավահարաբերություններից առաջացող վեճերը կողմերը կարող են վերապահել առևտրային արբիտրաժների լուծմանը։ Ներկայումս արբիտրաժները շատ տարածված են ամբողջ աշխարհում և դրանք հանդիսանում են առևտրային վեճերի լուծման հիմնական մեխանիզմներ և հատկապես տարածված են միջազգային առևտրային վեճերի լուծման բնագավառում և հանդիսանում են միջազգային առևտրային վեճերի լուծման նախընտրելի տարբերակներ։ Հայաստանի Հանրապետությունում ևս ներկայումս արբիտրաժները զարգանում են և տարածված են վեճերի արբիտրաժային լուծումը և այժմ հասկանանք, ուզում եմ քննարկել, թե որ վեճերը կարող են լուծվել առևտրային արբիտրաժներում։ Գործող օրենսդրության համաձայն քաղաքացիները և իրավաբանական անձինք իրենց իրավունքները իրականացնում են իրենց հայեցողությամբ, ընդ որում իրենց իրավունքների պաշտպանությունը ևս իրականացնում են իրենց հայեցողությամբ և քաղաքացիական իրավունքների պաշտպանությունը իրականացնում են պետական դատարանները և արբիտրաժները և քաղաքացիները կամ իրավաբանական անձինք իրենք են իրենց հայեցողությամբ ընտրում, թե իրենց իրավունքների պաշտպանությունը իրականացնեն պետական դատարաններում, թե առևտրային արբիտրաժներում և իրենց միջև առաջացած վեճերի լուծումը վերապահեն առևտրային արբիտրաժներին։ Առևտրային արբիտրաժներում առանձնահատկությունը կայանում է նրանում, որ դրանք հիմնականում մասնագիտացված արբիտրաժներ են հանդիսանում, կողմերն են ընտրում արբիտրներին, վստահելով նրանց իրենց միջև առաջացած վեճի լուծումը վերապահելով արբիտրներին և միևնույն ժամանակ պարտավորվում են ենթարկվել արբիտրների կայացրած որոշումներին ու վճիռներին։ Եվ եթե կամովին չեն կատարում արբիտրաժի վճիռները, ապա դրանք ի կատար են ածվում հարկադիր կարգով։ Այժմ քննարկենք, թե ինչ առանձնահատկություններ ունեն և արդյոք բոլոր վեճերը կարող են հանձնվել առևտրային արբիտրաժներին և առևտրային արբիտրաժները արդյոք իրավունք ունեն քննելու կողմերի միջև բոլոր իրավահարաբերություններից առաջացող վեճերը, թե կա որոշակի վեճերի շրջանակ, բացառապես որոնք կարող են վերապահվել արբիտրաժների լուծմանը։ Համաձայն գործող օրենսդրության, մասնավորապես առևտրային արբիտրաժի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի և արբիտրաժային որոշումների ճանաչման և կատարման մասին միջազգային կոնվենցիայի, որին միացել է նաև Հայաստանի Հանրապետությունը, արբիտրաժներում կարող են քննվել և լուծել առևտրային, իսկ օրենքով նախատեսված դեպքերում նաև ոչ առևտրային հարաբերություններից բխող այն վեճերը, որոնց լուծումը կողմերը վերապահել են արբիտրաժային դատարաններին, այդ մասին կնքելով արբիտրաժային համաձայնություններ։ Փաստորեն, արբիտրաժային դատարան դիմելու նախապայմանը հանդիսանում է կողմերի միջև կնքված արբիտրաժային համաձայնությունը, որը կողմերի միջև կնքված այն համաձայնությունն է պայմանագրային կամ ոչ պայմանագրային որոշակի հարաբերությունների կապակցությամբ կողմերի միջև առաջացած բոլոր առկա կամ հնարավոր բոլոր վեճերի լուծումը առևտրային արբիտրաժներին հանձնելու վերաբերյալ։ Արբիտրաժային համաձայնությունները կարող են կնքվել գրավոր, պայմանագրերում, որոշակի պայման նախատեսելով և կարող են կնքվել առանձին արբիտրաժային համաձայնությունների տեսքով։ Սակայն կողմերը առևտրային արբիտրաժի լուծմանը, նույնիսկ արբիտրաժային համաձայնությունների առկայության դեպքում կարող են հանձնել առևտրային վեճերի լուծումը, այսինքն պետաիրավական հարաբերություններից առաջացող վեճերը արբիտրաժներում լուծվել չեն կարող արբիտրաժներում լուծվել հարկային, մաքսային հարաբերությունների հետ կապված, վարչական տուգանքների հետ կապված վեճերը և արբիտրաժներում լուծվում են, արբիտրաժների լուծմանը կողմերը իրենց միջև կնքված արբիտրաժային համաձայնությունների հիման վրա կարող են վերապահել բացառապես առևտրային հարաբերություններից, իսկ առաջացող վեճերը, իսկ օրենքով նախատեսված դեպքերում նաև որոշ ոչ առևտրային վեճերի լուծումը։
Մասնավորապես, գործող օրենսդրության համաձայն առևտրային են համարվում քաղաքացիաիրավական հարաբերություններից առաջացող առևտրային բնույթի բոլոր վեճերը։ Այսինքն, քաղաքացիաիրավական տարբեր պայմանագրերի կապակցությամբ առաջացող բոլոր վեճերը կարող են հանձնվել առևտրային արբիտրաժների լուծմանը կողմերի միջև կնքված արբիտրաժային համաձայնությունների հիման վրա։ Արբիտրաժ դիմել չի թույլատրվում պարտադրել եւ կողմը իր սեփական հայացողությամբ կնքված արբիտրաժային համաձայնությունների հիման վրա միայն կարող է վեճի լուծումը վերապահել առևտրային արբիտրաժների։ Առևտրային հարաբերություններից բխող վեճերը առևտրային բնույթ ասելով հասկանում ենք հիմնականում այն հարաբերությունները, որոնք առաջանում են քաղաքացիաիրավական պայմանագրերից, քաղաքացիաիրավական հարաբերություններից եւ մասնավորապես առևտրային բնույթը առանց սահմանափակման ներառում է բանկերի կամ այլ ֆինանսական կազմակերպությունների եւ նրանց հաճախորդների միջև կնքված գործարքներից բխող կամ դրանց հետ կապված վեճերը, որոնք առաջանում են ֆինանսական կազմակերպությունների եւ նրանց հաճախորդների միջև, կողմերի միջև կնքված պայմանագրերի կապակցությամբ։ Դրանից բացի առևտրային են համարվում նաև ապրանքների մատակարարման, իրավահարաբերություններից առաջացող վեճերը, ծառայությունների մատուցման, աշխատանքների կատարման հետ կապված իրավահարաբերություններից առաջացող վեճերը, առևտրային ներկայացուցչության եւ գործակալության հետ կապված վեճերը, ֆակտորինգի, վարձակալության, լիզինգի հետ կապված վեճերը, որոնք առաջանում են նման պայմանագրերի ուժով եւ բխում են այդ իրավահարաբերություններից։ Բացի դրանից կարող են առաջանալ խորհրդատվության հետ կապված, նախագծային աշխատանքներ կատարելու հետ կապված, ֆրանչայզինգի հետ կապված, լիցենզային իրավահարաբերությունների հետ կապված, երբ ֆրանչայզինգով որոշակի անձանց թույլ են տալիս օգտագործել իրենց ապրանքային նշանը համապատասխան լիցենզիաների հիման վրա եւ դրանց հետ կապված վեճերը կարող են լուծվել առևտրային արբիտրաժներում։ Առևտրային արբիտրաժներում լուծվում են նաեւ ներդրումների հետ կապված իրավահարաբերություններից բխող վեճերը, ֆինանսավորումների հետ կապված, ապահովագրության հետ կապված վեճերը եւ այդ իրավահարաբերություններից առաջացող բոլոր վեճերը։ Բացի դրանից, առևտրային արբիտրաժներում կարող են լուծվել նաեւ համատեղ ձեռնարկատիրական գործունեություն իրականացնելու կապակցությամբ առաջացող վեճերը կամ ձեռնարկատիրական համագործակցության բոլոր այլ ձևերի հետ կապված իրավահարաբերություններից բխող վեճերը։ Առևտրային արբիտրաժներում կարող են լուծվել նաև ծովային, օդային, երկաթուղային, ավտոմոբիլային փոխադրումների եւ բեռնափոխադրումների հետ կապված իրավահարաբերություններից առաջացող վեճերը։ Ընդ որում, առևտրային արբիտրաժներում կարող են լուծվել ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների միջև առաջացող վեճերը, այլ կարող են լուծվել նաև տարբեր պետությունների քաղաքացիներ հանդիսացող կամ տարբեր պետություններում գրանցված իրավաբանական անձանց միջև կնքվող գործարքներից առաջացող վեճերը եւ որևէ նշանակություն չունի, թե որ երկրում է կնքվել գործարքը, որ երկրի սուբյեկտներ կամ ռեզիդենտներ են հանդիսանում պայմանադիր կողմերը, վեճը լուծվում է առևտրային արբիտրաժներում, եթե կողմերը իրենց միջև կնքված պայմանագրից առաջացող վեճերի լուծումը հնարավոր կամ ուրեմն հետագայում առաջացող բոլոր վեճերի լուծումը վերապահում են առևտրային արբիտրաժներին։ Ընդ որում, արբիտրաժային համաձայնությունները կարող են կնքվել ինչպես ի սկզբանե պայմանագրերում համապատասխան պայման նախատեսելու դեպքում, այնպես էլ հետագայում, երբ կողմերի միջև կոնկրետ պայմանագրի կամ դրա դրույթների հետ կապված առաջանում են վեճեր եւ վեճը առաջանալուց հետո կարող են կնքել արբիտրաժային համաձայնություններ։ Փաստորեն առևտրային իրավահարաբերություններից առաջացող վեճեր ասելով հասկանում ենք հիմնականում քաղաքացիաիրավական հարաբերություններից առաջացող վեճերը, հիմնականում պայմանագրային հարաբերություններից, ներդրումների հետ կապված, ֆինանսավորման հետ կապված, ապահովության հետ կապված եւ առևտրային բնույթ կրող այլ քաղաքացիաիրավական հարաբերությունների հետ կապված վեճերի լուծումը, որոնք կողմերը վերապահում են առևտրային արբիտրաժների։ Ինչպես արդեն նշեցի, առևտրային արբիտրաժներում կարող են լուծվել նաև ոչ առևտրային բնույթի որոշ վեճեր, որոնք պիտի պարտադիր օրենքով նախատեսված լինեն։ Ներկայումս Հայաստանի Հանրապետության գործող օրենսդրության համաձայն, մասնավորապես առևտրային արբիտրաժի մասին օրենքի եւ քաղաքացիական դատավարության օրենսգրքի համաձայն, առևտրային արբիտրաժներում կարող են քննվել եւ լուծել նաև աշխատանքային վեճերը, այն դեպքում, երբ աշխատողի եւ գործատուի միջև կնքվել է արբիտրաժային համաձայնություն կամ արբիտրաժային դատարան դիմելու հնարավորությունը նախատեսված է
կոլեկտիվ պայմանագրերով։ Ընդ որում առևտրային արբիտրաժներին աշխատանքային վեճերի քննումը վերապահելու դեպքում աշխատանքային վեճերը, որոնք առաջանում են աշխատանքային պայմանների փոփոխության հետ կապված, աշխատանքային պայմանագրի լուծման կամ դադարեցման հետ կապված, որոնք առաջանում են գործատուի նախաձեռնությամբ, եւ աշխատողը եթե համաձայն չէ այդ դրույթներին եւ առաջանում է աշխատանքային վեճ, ապա նման աշխատանքային վեճերը կարող են լուծվել 2 ամսվա ընթացքում այն պահից, երբ անձը ստացել է իրեն աշխատանքից ազատելու կամ իր աշխատանքային պայմանները փոփոխելու հետ կապված իրավական ակտը։ Ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ աշխատանքային վեճերը եւս ունեն խիստ հրատապ կարգավորման անհրաժեշտություն, որովհետեւ աշխատանքային իրավահարաբերություններում երկու կողմերն էլ ցանկանում են վեճերի խիստ արագ լուծում, պայմանավորված նրանով, որ գործատուն չի կարող այդ հաստիկները թափուր պահել եւ ընդունում է նոր աշխատողներ, իսկ աշխատողի վերականգնման դեպքում ստիպված է լինում վճարել պարապորտային գումարներ եւ առաջանում են բավականին այլ խնդիրներ։ Աշխատողը ի տարբերություն գործատուի խնդիր ունի վերականգնվելու այլ աշխատանքում, որպեսզի չփնտրի այլ աշխատանք եւ վերականգնի իր իրավունքները։ Այդ իսկ պատճառով վեճերի արագ լուծումը եւ օբյեկտիվ ու արդյունավետ լուծումը ապահովելու նպատակով Հայաստանի Հանրապետությունում գործող օրենսդրությամբ նախատեսվեց, որ առևտրային արբիտրաժները կարող են լուծել նաև աշխատանքային վեճերը։ Բացի աշխատանքային վեճերից, ոչ առևտրային բնույթի վեճերի երկրորդ տեսակը, որը օրենքով նախատեսվեց եւ վերապահվեց արբիտրաժների լուծմանը, այսինքն արբիտրաժային համաձայնությունների արկայության դեպքում կողմերը կարող են նաև նմանատիպ վեճերի լուծումը վերապահել արբիտրաժներին, կապված է ամուսնաընտանեկան հարաբերությունների հետ եւ մասնավորապես սահմանվում է, որ եթե ամուսինների գույքի բաժանման հետ կապված վեճերը, ամուսնալուծության ընթացքում ամուսինների գույքի բաժանման հետ կապված վեճերը կարող են լուծվել առևտրային արբիտրաժներում, եթե այդ վեճերը չեն շոշափում երրորդ անձանց իրավունքները եւ ամուսինները կնքել են արբիտրաժային համաձայնություն։ Ընդ որում ամուսնաընտանեկան հարաբերություններից առաջացող գույքի բաժանման հետ կապված վեճերը առևտրային արբիտրաժներում կարող են լուծվել այն դեպքում, երբ դրանցով նախատեսված արբիտրաժային համաձայնությունը կնքվել է կամ վեճը առաջանալուց հետո կամ կողմերի միջև ի սկզբանե կարող է դա նախատեսվել նաև ամուսնական պայմանագրով, որը որ կնքում են ամուսինները մինչև ամուսնանալը կամ ամուսիններից հետո։ Ամուսնական պայմանագիրը ամուսնացող անձանց համաձայնությունն է կամ ամուսինների համաձայնությունը, որով որոշվում են ամուսինների գույքային իրավունքներն ու պարտականությունները ամուսնության եւ կամ ամուսնությունը լուծվելու ամուսնալուծության ընթացքում։ Եվ շատ հաճախ ամուսնալուծության հետ կապված գույքի բաժանման խնդիրներ են առաջանում, որոնք օրենքի համաձայն, գործող օրենսդրության համաձայն կարող են վերապահվել նաև առևտրային արբիտրաժների լուծմանը կողմերի միջև կնքված արբիտրաժային համաձայնությունների հիման վրա։ Ինչպես արդեն նշեցի, հիմնականում Հայաստանի Հանրապետությունում ներկայումս տարածված են ֆինանսական հաստատությունների եւ դրանց հաճախորդների միջև առաջացող վեճերը քննող առևտրային արբիտրաժները, թվային առումով ամենաշատը լուծվում են նմանատիպ վեճերը Հայաստանի Հանրապետությունում գործող արբիտրաժներում եւ Հայաստանի Հանրապետության գործող օրենսդրությունը որոշակի պաշտպանություն է իրականացնում ֆիզիկական անձանց համար, նախատեսելով, որ նրանք կարող են ի սկզբանե չգիտակցելով կնքել պայմանագրեր, որտեղ պայման լինի արբիտրաժային համաձայնությունների։ Այդ իսկ պատճառով գործող օրենսդրությամբ նախատեսվում է, որ ֆինանսական կազմակերպությունների հաճախորդ հանդիսացող ֆիզիկական անձ սպառողները, բացառապես դա վերաբերվում է ֆիզիկական անձանց, կարող են հրաժարվել արբիտրաժային համաձայնություններից եւ կարող են իրենց միջև առաջացած վեճերի լուծումը վերապահել դատարաններին եւ նրանց այդ դատարան դիմելու իրավունքը բացառող համաձայնությունը համարվում է առոչինչ եւ ֆիզիկական անձինք կարող են ցանկացած ժամանակ դիմել դատարան։ Մյուս բոլոր դեպքերում, երբ ֆիզիկական անձինք չեն հաճախորդները, երբ առևտրային վեճերը առաջանում են տարբեր սուբյեկտների միջև եւ դրանք ֆիզիկական անձինք չեն, ապա արբիտրաժային համաձայնության արկայության դեպքում, եթե կողմերից մեկը դիմում է դատարան, ոչ թե արբիտրաժ իր իրավունքները պաշտպանելու պահանջով, ապա
Մյուս կողմը կարող է առարկել վեճի դատական քննությանը, սակայն եթե նա չի առարկում եւ շարունակվում է վեճի քննությունը դատարանում, ապա համարվում է, որ կողմերը հրաժարվել են իրենց արբիտրաժային համաձայնություններից։ Եթե կողմերի միջև կա կնքված արբիտրաժային համաձայնություն եւ կողմը չի առարկում կամ առարկում է վեճի քննությունը դատարանում, ապա դատարանը իրավունք չունի քննելու այդ վեճը եւ պիտի թողնի գործը առանց քննության եւ գործի քննությունը շարունակվում է առևտրային արբիտրաժներում։ Նմանատիպ դրույթներ կան սահմանված նաև աշխատանքային վեճերի հետ կապված, ամուսնաընտանեկան հարաբերությունների հետ կապված, գույքի բաժանման հետ կապված վեճերում ևս կողմը ցանկացած ժամանակ նույնիսկ արբիտրաժային համաձայնության առկայության դեպքում կարող են կողմերը իրենց վեճի լուծումը վերապահել պետական դատարաններին եւ հրաժարվել արբիտրաժի միջոցով իրենց վեճը լուծելու հնարավորությունից։ Եվ այս դեպքերում կա միայն մի բացառություն, երբ արբիտրաժային համաձայնությունը կնքվել է վեճը առաջանալուց հետո, երբ կողմերը անվերապահորեն պայմանավորվել են վեճի լուծումը հանձնել որևէ առևտրային արբիտրաժի, ապա այս դեպքում գործը կողմերից մեկի առարկության պայմաններում դատարաններում քննվել չի կարող։ Բացի դրանից որոշակի հարաբերություններ կան սահմանված, որոշակի կարգավորումներ կան սահմանված այն դեպքերում, երբ ֆիզիկական անձ հաճախորդների ֆինանսական կազմակերպությունների ֆիզիկական անձ հանդիսացող հաճախորդների վեճերը քննվում են ֆինանսական համակարգի հաշտարարի կողմից եւ սահմանված է, որ ֆինանսական համակարգի հաշտարարը չի կարող քննել բոլոր այն վեճերը, որոնք քննվում են առևտրային արբիտրաժներում, որոնց վարույթը գտնվում է առևտրային արբիտրաժներում, եւ դատարանները չեն կարող քննել այն գործերը, որոնց վարույթը գտնվում է առևտրային արբիտրաժներում, եւ պարտավոր են առանց քննության թողնել կամ հետ վերադարձնել հայցադիմումները կամ պահանջները։ Եվ առևտրային արբիտրաժներում վճիռների առկայության դեպքում, երբ միևնույն անձանց միջև միևնույն հիմքով եւ միևնույն փաստական հանգամանքների շրջանակներում առկա է արբիտրաժի վճիռ, ապա դատական համակարգը իրավունք չունի քննելու կրկին անգամ այդ վեճերը եւ դրանք արդեն քննված են արբիտրաժային դատարաններում եւ դրանց վճիռները արդեն պարտադիր են կատարման կողմերի համար։ Այսքանը առևտրային արբիտրաժներում քննվող վեճերի հետ կապված եւս մեկ անգամ ուզում եմ նշել, որ չեն կարող քննվել պետաիրավական հարաբերություններից, վարչական իրավահարաբերություններից առաջացող վեճերը, չեն կարող քննվել հարկային մաքսային հարաբերությունների հետ կապված վեճերը, ծնողության հետ կապված վեճերը եւ այսօրվա դրությամբ նաեւ ամուսնալուծության հետ կապված վեճերը, բացառությամբ միայն գույքի բաժանման հետ կապված վեճերի, որոնք օրենքով թույլատրվում է լուծել առևտրային արբիտրաժների միջոցով։ Այսքանը առևտրային արբիտրաժների կողմից քննվող վեճերի վերաբերյալ, թե որ վեճերը կարող են քննվել արբիտրաժներում, անկախ նրանից, թե ովքեր են այդ վեճերի մասնակիցները եւ ինչ պայմանագրերից են դրանք առաջանում։ Շնորհակալություն, ցտեսություն, կհանդիպենք մյուս անգամ։